Համեցեք պարոն Վարդանյան։ Նախ պարոն Վարդանյան, իրոք կապ չունի թե ինչ է ասում հարևանը եւ ինչ ենք ասում մենք։ Կապ ունի թե ինչ ենք անում մենք։ Որովհետեւ մենք իրոք պետք է ոչ թե առաջնորդվենք նրանով, թե մեր հարևանների ինչ կասեն, այլ անեկդոտ չեմ ուզում պատմեմ, էլի։ Լեքսուսի հայտնի, չնայած երբ թե պետք է ասում։ Ինչու է տխուր ասում, չէ, հեչ դարդերս քիչ էր, հարևանս էլ Լեքսուս է առել։ Չէ, մենք առաջնորդվում ենք մեր խնդիրներով եւ մենք առաջնորդվում ենք ոչ թե մեր ասելիքներով, այլ մեր անելիքներով։ Դա սկզբունքային է, այս թվում է յուրաքանչյուրս կիսում է այդ կարծիքը։ Երկրորդը, երբ որ ասում եք, չէ, այն հանձնաժողովը պահպանվում է, մենք այստեղ պետք է անկեղծ լինենք իրար հետ, որովհետեւ եթե այդուհանդերձ այդ հանձնաժողովի իրավասութային ոլորտից մենք ըստ էության հատվածներ ենք փոխել եւ բերել ենք այս հանձնաժողովի իրավասության ոլորտ ենք փորձում մտցնել, ապա հարց է առաջանալու, թե որ հանձնաժողովը դրանով պետք է զբաղվի։ Օրինակ, միջխորհրդարանական կապեր Արցախի հանրապետության հետ, ձեր մոտ նախագծում նշված է։ Սա վերապահված է միջխորհրդարանական հանձնաժողովին։ Միջխորհրդարանական հանձնաժողովի ձևաչափի փոխելը գործիքա կազմից ենք խոսում, պարոն Վարդանյան, կրկին կարող եք ներկայացնել նախագիծ, օրինակ Արցախի հանրապետության հետ ձևավորված միջխորհրդարանական հանձնաժողովի հանդիպումների ձևաչափը փոխելու վերաբերյալ, այ օրինակ ապագային ուղղված քայլ կլիներ։ Երբ որ ես ասում եմ downgrading, այսինքն երբ որ ասում եմ մակարդակի իջացում, այո, կարող լինեն այնպիսի իրավիճակներ, երբ օրինակ հարց բարձրացվի, օրինակ եթե այսօր ես բարձրացնեմ հարց կապված Հայաստան-Արցախ միջխորհրդարանական կապերի հետ, ես ստանալու եմ պատասխան, գիտես, այդ հարցը կարևոր հարց է եւ այն պետք է քննարկվի միջխորհրդարանական հանձնաժողովի առաջկա նիստի օրակարգ ընդգրկելու հետ կապված։ Տվյալ պարագայում ես կարող եմ ասել, գիտեք ինչ կա, այստեղ նախատեսված է սա եւ արտաքին հարաբերությունների հանձնաժողովը դա պետք է քննարկի։ Մենք ըստ էության մենք ունենք որոշակի խնդիր, երբ որ մենք մխրճվել ենք այդ միջխորհրդարանական հանձնաժողովի որոշ ձեր նախագծով։ Եվ սրա մասին պետք է խոսենք։ Հաջորդ հարցը, տեսեք, ժողովրդի ինքնորոշման իրավունքը այն կարևորագույն սրբազան իրավունքներից է, որը մենք պետք է պաշտպանենք։ Այն ժամանակակից պետությունների ձևավորման հենասյունն է։ Սկսած 1776 թվականից, երբ ձևավորվեցին Միացյալ Նահանգները, 1918 թվականի Ուդրո Վիլսոնի հայտնի դաշույնից, խաղաղության մասին հրովարտակից, 1917 թվականի, որով ամրագրվեց ժողովրդների ինքնորոշման իրավունքը, եւ որը դիտարկում է որպես ժամանակակից պետությունների ժամանակակից միջազգային իրավունքի եւ հարաբերությունների առանցքային տարր, մենք այդ իրավունքը պետք է պաշտպանենք, մենք այդ իրավունքը պետք է զարգացնենք։ Եվ երբ որ մենք խոսում ենք Հայաստան-Արցախ հարաբերությունների մասին, հա, մենք այնպես չպետք է անենք, որ այս քննարկումների արդյունքում Արցախի ժողովուրդը որպես այդպիսին սուբյեկտից վերածվի կներեք օբյեկտիվ։ Ես դա թույլ չեմ տալու անձամբ եւ ինձ թվում է իմ գործընկերները ներառել չեմ տա։ Հիմա երբ որ մենք խոսում ենք ինքնիշխանությունից, համաձայն եմ, մենք ինքնիշխանության նախ որ մենք այստեղ ենք եւ քննարկում ենք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում հարցեր, սա վառ վկայություն է նրա, որ մենք օժտված ենք ինքնիշխանությամբ, եւ այդ ինքնիշխանությունը պետք է ամրապնդվի։ Եվ ժամանակակից միջազգային հարաբերությունները այդ ինքնիշխանությունը ամրապնդվում է նաեւ այսպես կոչված interdependence-ով, աշխարհ առնելով ինտեգրացիոն կապեր եւ այլն։ Բայց մենք չպետք է մոռանանք, որ մենք այս կարգի հարցեր ենք քննարկում, որ կա նաեւ Արցախի ժողովրդի ինքնիշխանություն։ Այդ ինքնիշխանության մասն պետք է խոսենք եւ այնպես չանենք, որ այս քննարկումների արդյունքում կներեք, հա, մենք որևիցե արդյունքում, որևիցե առումով կներեք վտանգենք այդ ձևաչափը եւ այդ սրբազան իրավունքի իրագործումը։ Մեր պայքարը ձեր հետ այս հարցով, ոչ թե համատեղ պայքարը, պարոն Վարդանյան, ոչ թե այստեղ է եւ ոչ թե հանձնաժողովի մակարդակով է, մեր պայքարը արտաքին ճակատում է եւ մենք այդ ճանապարհով պետք է գնանք։ Կձևավորեն բարեկամական խմբեր, կձևավորեն միջխորհրդարանական հանձնաժողովները,
ձևավորենք կապերը մեր գործընկերների հետ եւ այո մենք ամեն օր արտաքին ճակատում պետք է աշխատենք համատեղ այդ խնդիրները լուծելու համար։ Ձեր նախագիծը բացի ներպետական սպառումից կներեք որևիցե հարց չի կարգավորվում։ Արձագանքում եք պարոն Վարդան։ Շնորհակալ եմ։ Նախագահորից թույլ է տվել հասկանալ։ Անշուշտաբար կարծես թե չի եղել։ Շնորհակալ եմ պարոն նախագահ։ Իհարկե շատ ավելի կարևոր է թե ինչ ենք անում մենք։ Երբ որ ես ասում եմ ինչ ենք ասում մենք, բնականաբար ինչ անելով ներառում էր սրա մեջ։ Այո, ինչ ենք անում մենք։ Եվ այս քննարկումը, այս հարցի հանգուցալուծումից է կախված, թե ինչ ենք անում մենք։ Կարծում եմ, երբ որ մենք ավարտենք այս քննարկումը եւ քվեարկենք, հստակ կդառնա թե ինչ ենք անում մենք։ Դեպի ապագան ուղղված քայլ ենք անում, փորձ ենք անում, թե հակառակը փորձում ենք մեր սուբյեկտայնությունը, մեր ինքնիշխանությունը մի փոքր նվազեցնել։ Նախ տեղեկացնեմ մեր գործընկերներին, որ նախորդ նիստից հետո մենք բավական ցավոք քննարկում ենք ունեցել հանձնաժողովի մեր գործընկերների հետ եւ որոշ առաջարկներ հաշվի են առնվել եւ նախագիծը դրամաշակված նախագիծն է։ Սուբյեկտից օբյեկտ դառնալու խնդիրը ինքնիշխանությունը պետք է ամրապնդվի։ Ամբողջովին համաձայն եմ, որոնք որտեղ մեր խնդիրը պետք է լինի, բոլորիս խնդիրը պետք է լինի մեր այսօրվա նվազած ինքնիշխանությունը չմանրամասնել ամրապնդելը։ Եվ ես խորապես համոզված եմ, որ այս քայլը, այս անելիքը հենց միտված է մեր ինքնիշխանությունը ամրապնդելու։ Եվ ես, երբ որ խոսում եմ այստեղ մեր ՍԼՄ-ների, զանգվածային գործերի ներկայությամբ, բնական է ես էլ որոշ բաներ չեմ ասում։ Բնական է ես էլ նկատի ունեմ շատ որոշ հանգամանքներ, բայց ես չեմ բացառում, որ մենք վաղը այստեղ սխալ որոշում կայացնելով, մենք վաղը անելու ենք հերթական սխալ որոշումը այդ մասին առանցին ես եւ դուք կամ որ կուզենամ այդ գործընկերներից կարող ենք զրուցել։ Ընդհակառակը նախագիծը դրամաշակվել է որոշ բաներ հաշվի առնելով, նախագիծը միտված է մեր պատկերացած շարունակականությանը մեր պետության, մեր ինքնիշխանության ամրապնդմանը եւ իբրև պետականություն հանդես գալու։ Խնդրում եմ բոլոր մյուս նուրբ պահերը, արհեստական հակասություններ տեսնելը, սրանք բոլորը մտքերից ես եկեք հանենք։ Հանձնաժողովները կարող են հանգիստ գործել Արցախի հանձնաժողովների հետ, միջկառավարիչ խորհրդարանական հանձնաժողովը լիարժեք կարող է աշխատել, մենք գուցե խնդիր ունենանք հետագայում նաև ավելի այդ հարցերը առանձնացնելու եւ դարձնելու գործնական։ Տեսեք, մենք ունենք իրավիճակ, շատ խնդիր ունենք։ Մենք ըստ միջխորհրդարանական համաձայնագրի տարին երկու անգամ նիստ գումարենք, մեկը Հայաստանում, մեկը Արցախում, մեր վերջին նիստը գումարվել է 19 թվականի փետրվարին 20 թվականի գումարված նիստը նվիրված է եղել հատուկ նիստ է եղել Բաքվում հայերի ջարդերի 30-ամյակի։ Ձևաչափը եղել է դրան։ Այնպես որ այս նախագիծը, Հայաստան Դաշինքի ներկայացրած այս նախագիծը ամբողջովին միտված է մեր պետականության, մեր ինքնիշխանության ամրապնդմանը եւ ես խնդրում եմ, առաջարկում եմ, հորդորում եմ, պահանջում եմ սա նկատի ունենալ։ Որտեղ իրեք քաղաքական մեծամասնություն, հանձնաժողովի մեր քաղաքական մեծամասնություն հանգիստ կարող եք մերժել, ազգային մերժել, այս գալու է հաջորդ խնդիրը, հաջորդ փուլն է գալու, նոր հարցեր են առաջանալու եւ ակնհայտ է դառնալու մոտեցումների առարկայական տարբերությունը։ Ես խնդրում եմ, սա նաեւ ոչ միայն ազգական պատասխանատվության խնդիր է, մտածողության խնդիր է։ Այսքան։ Այո, նախ պետք է շնորհակալություն հայտնեմ պարոն Վարդանյանին մի բառի համար չմանրամասնել, այո, շնորհակալ եմ, որ այսօր չմանրամասնեցինք այն խնդիրները, որոնք աշխատանքային կարգով քննարկել ենք, քննարկում ենք եւ քննարկելու ենք։ Ես ասել եմ, որ ես անձամբ, թե մասնագիտական, թե հանձնաժողովի նախագահի կարգավիճակում պատրաստ եմ ձեր հետ այս հարցերը աշխատանքային կարգով ամեն օր քննարկել։ Սա իմ մասնագիտական հետաքրքրության ոլորտն է, հետաքրքրությունների ոլորտն է եւ սա իմ, ասենց ասեմ,
իմ պայքարի մի մասն է։ Բայց ես արդեն ասացի, պարոն Վարդանյան, որ խնդիր լուծելու համար ոչ ճիշտ գործիքակազմ եք ընտրել եւ ապագային ուղղված գործիքակազմի հետ կապված որոշ կրկին անգամ ասում եմ, խնդրում եմ մեծամտություն չհամարեք, որոշակի առաջարկներ եմ ձեզ ներկայացրել։ Ձևաչափը 19 թիվն եք դուք անդադի շատակում 20 թվականին միջխորհրդարանական հանձնաժողովների միջև տեղի ունեցել նիստ, այո, որը նվիրված է եղել Բաքվի ջարդերին։ Կներեք, վատ են կարևոր այդ նիստը այդ օրակարգով են կարելի։ Ընդ որում այդ օրակարգը հաստատում են երկու խորհրդարանների նախագահները։ Հիմա ես տպավորություն ստեղծում, պարոն Վարդանյան, որ դուք ասում եք, քեք այդ հարցը մենակ քննարկում։ Մենք մոռացանք Բաքվում տեղի ունեցածը, Սումգայիթում տեղի ունեցածը։ Բա քննարկել ենք այն հարցը, որը օրակարգային է եղել այն ժամանակ։ Եվ վերջինը, պարոն Վարդանյան, ճիշտ ասած, այս հա պետք է ասեմ, չեմ կարող չասեմ։ Իմ մոտ տպավորությունը, կներեք, գուցե ձեր ելույթում եզրափակիչ փարատեք, իմ մոտ տպավորությունը, որ ձեր գաղափարը եղել է հետևյալը։ Բերենք մի նախագիծ, որը հաստատ մերժելու է խորհրդարանական մեծամասնությունը, ու մենք դառնալու ենք լավամարդ, խորհրդարանական մեծամասնությունը թող դառնա վատամարդ։ Սա իմ կարծիքով լավագույն լուծումը չի, որովհետև ես նախ ասեցի, որ եւս մեկ անգամ կոչ եմ անում իմ գործընկերներին ոչ թե մերժել այս նախագիծը, որովհետև սա շատ վատ մեսիջ կլինի նաև մեր արցախյան գործընկերներին, այլ պարզապես զերծ մնալ, ձեռնպահ մնալ այս նախագծի ընդունումից։ Այսքանը։ Ինչեւ հաջորդ հարցին տրամադրելը հարգելի գործ